ունեք հոգնածություն, առավոտյան վեր եք կենում, բայց արդեն հոգնած եք, ունեք անքնություն, ունեք նյարդային համակարգի խնդիրներ, մազաթափություն, մաշկի չորություն, չափե՞լ եք ձեր վահանաձև գեղձի հորմոնները, կատարե՞լ եք սոնոգրաֆիա վահանաձև գեղձի։ Եթե ոչ, ապա անպայման կատարեք, որպեսզի էնդոկրինոլոգի խորհրդատվությունից և բուժումից հետո ձեր վիճակը կարգավորվի, նաև սրտխփոցներ չունենաք, որովհետև սիրտը հաճախ անհամաչափ է աշխատում վահանաձև գեղձի խնդիրներից։ Սիրելիներս, հետազոտեք ձեր առողջությունը, կարգավորեք, որպեսզի առանց խնդիրների ապրեք առողջ և երկար տարիներ։